Մենք հայտարարել ենք, որ փոփոխությունները գալիս են։ Այս դիրքորոշումը բխում է հենց մեր հանրության ակնկալիքից ու պահանջներից։ Ակնհայտ է, որ իսկապես վերջին տարիների իրադարձությունները, նվաստացուցիչ պարտություններից, պատերազմներից մինչև հասարակության պառակտումը, տարբեր խմբերի բաժանումը, թույլ են տալիս հաստատապես պնդելու, որ պետք է այդ ամենը թողնել անցյալում, եւ հենց դա պետք է արվի փոփոխությունների միջոցով։ Փոփոխությունները վերաբերելու են մեր բոլոր հայրենակիցներին։ Երբ մենք խոսում ենք 300,000 նոր աշխատատեղերի մասին, կամ հարկային բարեփոխումների մասին, կամ 20,000 մատչելի բնակարանի մասին, դրանք վերաբերելու են բոլորին։ Այստեղ չի լինելու ըստ քաղաքական պատկանելիությունից կամ քաղաքական հայացքներից բաժանում, քանի որ հենց մեր նաև հանձնառությունն է իսկապես հասարակության համախմբում։ Պետք է այս պառակտմանը իսկապես վերջ դրել։ Մեզ միասնություն է պետք, մեզ համախմբում է պետք, եւ դա ուժեղ Հայաստանի հանձնառությունն է, տեսլականն է եւ երազանքն է։ Եւ դա իհարկե ապահովելու համար մեզ պետք է մեր հանրության աջակցությունը։ Եւ վստահ ենք, որ այդ աջակցությունը եւ մեր առաջարկը իսկապես իրար փոխլրացնող են։ Մեզ իսկապես պետք է, որ դատական համակարգը լինի անկախ, որովհետեւ քաղաքական հետապնդումների, ապօրինի կալանավորումների էջը պետք է թողնվի եւս անցյալում։ Մեզ իսկապես պետք է մարդասիրությունը հռչակել որպես անսակարկելի արժեք, կրկին առանց որևէ քաղաքական հայացքներ կամ պատկանելիություն դիտարկելու։ Դրա համար իհարկե պետք է լինի համաներում, պետք է լինի ծայրահեղ աղքատության հնարավորինս հրատապ կերպով հաղթահարում։ Եվ այս ամենը հենց ամփոփվում են նրանում, որ փոփոխությունները գալիս են։ Վստահ եղեք դրանում, եւ մենք միասին կարողանալու ենք ապահովել այդ փոփոխությունները, եւ միասին մենք գնալու ենք փոփոխություններ բերելու ճանապարհով։ Շնորհակալ եմ, Աստված բոլորին պահապան։